կրթության մասին օրենքում գրված է, որ յուրաքանչյուր տարի կրթության ֆինանսավորումը չպետք է ավելի պակաս լինի, քան նախորդ տարին։ Իսկ այն պետք է ավելանար, բայց մեզ մոտ ճիշտ հարակն է եղել տարիներ շարունակ, և այսօր մի ֆինանսավորման միջապ է, որը մի խոսքով բոլորովին բավարար չի ունենալ մեր երազած կրթությունը։ Պետությունը այս պահին մեկ կարևոր խնդիր ևս ունի հանրակրթության հետ կապված և ընդհանրապես կրթության, դա կրթության զարգացման պետական ծրագիրն է, որը 5 տարի է չունենք։ Ինչ է ծրագրի անհրաժեշտությունը, պետության տեսլականը ներկայացնելն է, պետության պատվերը, դպրոց, նախադպրոցական հիմնարկ, դպրոց, բուհ, այդ պատվերը տալն է։ Ցավոք այսօր չունենք, ես չգիտեմ այդ ուղղությամբ ինչ է արվում։ Եվ հանրակրթության ոլորտում այդ պարոն Ղարաբեկյան ասեց պետական մեր առարկայական պետական չափորոշիչների վերանայման գործընթաց է գնում, որը անցյալ տարի է սկսվել, կարծեմ մարտի կեսին պիտի ավարտվի, դրանից հետո չափորոշիչներ, ծրագրեր առարկայական, հետո դասագրքեր և նոր ինչ-որ բան, եթե լինի հուսան։ Բայց այս պահին հանրակրթության մասին օրենքով, բայց սխալ ասեցին ժողովուրդ, և հանրակրթության մասին օրենքի փոփոխություն է նախատեսվում, որով ուսուցիչների վերապատրաստման գործընթացը կասեցնում են մինչև 2022 թվականը, քանի որ նոր ծրագրեր, նոր դասագրքեր ուսուցիչներին հիմա գումար ծախսել, վերապատրաստել, հետո 22 թվականից նոր չափորոշիչ, նոր ծրագիր, այսքան համարվել է անտեղի այդ գումարը, և այս փոփոխությունը նախապատրաստում է, որը ճիշտ ասած ինձ համար հասկանալի չէ, և որպես կրթության մարդ այդտեղ այնքան էլ խելացի բան չի, կարճ ասած, բայց այդ քննությունը, քննարկումը դրված էր Իդրաֆտում։ Անցյալ 22 տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետության հանրակրթության բարեփոխման վրա տարբեր վարկային 4 ծրագրերով 103.75 միլիոն դոլար է դրվել, և այդ բարեփոխումների արդյունքը թվում է, թե պիտի մենք այսօր արդեն տեսնեինք 20 տարի հետո, բայց տարբեր ստուգումների արդյունքներ դպրոցներում աշակերտների կրթության որակի վերաբերյալ այնքան էլ հուսադրող արդյունքներ չեն, այսինքն այսօրվա իշխանությունը այդ ժառանգությունն է ստացել, և շատ լուրջ ու արմատական վերաբերմունքի փոփոխության կարիք ունի շարունակելու այդ բարեփոխումները։ Տեսեք, ասում ենք, ինչ պետք է անի պետությունը։ Պետությունը պետք է լավ օրենքներ ունենա, այդ օրենքների կիրառումը որոշող կարգերը, մեխանիզմները խելացի պետք է դրվեն, դրան պետք է մասնակցեն, դրանց գրելուն պետք է մասնակցեն մարդիկ,
ովքեր այդ ոլորտում են, որպեսզի բոլոր նրբությունները հաշվի առնեն, և այդ կարգերը պիտի գործեն այնպես, ինչպես գրված է. Մի ժամանակ գրում էին մի բան, արվում էր բոլորովին այլ բան, դրա համար այսպես ոտ ու գլուխ է շրջվել ամեն ինչ, և արդյունքը այսօրվա վիճակն է։ Եվ կրթություն, գիտություն և նոր քաղաքացին է, կուզենայի նաև անդրադառնայիք, ինչ է պետք այս ի վերջո հասարակական, քաղաքացիական հասարակություն ունենալու համար, ձեր կարծիքով որն է նոր քաղաքացին, նրա սահմանումը, և արդյոք պետությունը որքան դերակատարություն ունի նրա կայացման, կերտման գործում։ Քաղաքացիական հասարակությունը ժողովրդավար երկրի համար դա օդ ու ջրի նման անհրաժեշտ է, անհրաժեշտ պայման է, և այդ քաղաքացին օդից չի գալու, ինքը մեր մեջ է կրթվելու, դասարակվելու, դպրոց, ընտանիք և այլն։ Քաղաքացու սահմանումը տրված է հանրակրթության մասին օրենքով, թե ինչպիսի քաղաքացի է պատվիրակում պետությունը դպրոցին, ասում է, հանրակրթության բնագավառում պետական քաղաքականության հենքնազգային դպրոցն է, որի գլխավոր նպատակը համակողմանիորեն զարգացած հայրենասիրության, պետականության և մարդասիրության ոգով դասերակված և մասնագիտական կողմնորոշում ունեցող անձի քաղաքացու ձևավորումն է, սա պետական պատվերն է, այսինքն սա է սահմանումը։ Հիմա այս քաղաքացին, քաղաքացուն ինչպես դարձնել այդպիսին։ Մենք բոլորս գիտենք, որ երեխան փոքր տարիքից իր հերոսներով է մեծանում, տարբեր տարիներին ինքը տարբեր հերոսներ է ունենում իր համար, այդ իդեպ Սթիվ Ջոբս այդ առումով շատ կարևոր բան է ասել, ասում է, ուզում ես ճանաչել մարդուն, տես ովքեր են նրա հերոսները, դրանով դու կիմանաս շատ այդ մարդու մասին լուրջ տեղեկությունները, կիմանաս իր կերպարը, կերպարի մասին։ Այս ինչի համար եմ սա ասում, երեխան, որը մեծանում է տվյալ ընտանիքում, հետո դպրոցում, իր համար բոլոր մեծերը օրինակներ են և կարող են դառնալ հերոս կամ ոչ հերոս։ Քարոզով երեխային չեն կրթում, կարդալով գլխին, թե ինչպիսին լավ լինես, չես կրթում։ Երեխան դպրոցում պիտի իր հետ պիտի աշխատեն մանկավարժներ, որոնք ունեն հմտություններ երեխայի համար օրինակելի դառնալու։ Եվ քաղաքացի կերտելու այս ճանապարը երկուստեք քննություն է, երկուստեք ասելով ծնող, դպրոց, երկուսի համար քննություն է, որից կերևա այդ քննությունը երեխան, իրենք հանձնել են երեխային դարձնելով այնպիսին, ինչպիսին պետությունն է պատվիրակում։ Դժվար է ասել, թե մենք շատ մեծ հաջողություններ ունենք, բայց համեմատել այսօրվա քաղաքացիությունը 90-ականների քաղաքացիության հետ տարբեր առումներով, դուք 88-ի համաժողովրդական այդ շարժումը բան չանեք, ես որակն եմ ասում քաղաքացիական կրթության և դասերակվածության և կրթվածության մակարդակը, այսօր ցավոք զիջում ենք, որովհետև
ինչ-որ մի ատելության մտնոլորտ կա էր օդում, որը խանգարում է, որը չի թողնում, որը վնասում է այդ քաղ հասարակության ձևավորելուն, որտեղ հանդուր ժողականություն, իրար նկատմամբ հարգանք, իրար նկատմամբ սեր, իրար լսել, իրար օգնել, իրար սատարել. Եթե այդ մտնոլորտը դպրոցներում ապահովվի, բոլոր դպրոցներում, որտեղ արդարամիտ տնորինություն լինի, իսկ այդ արդարության նկատմամբ երեխաները ունեն մի չափազանց զգայուն զգացում, այդպիսի մտնոլորտում, որտեղ երեխան իր հերթին, ծնողը իր հերթին, մանկավարժը իր հերթին, բոլորն իրենց տեղերում, իրենց դերերում մասնակցում են կրթության գործընթացին, ինչպես օրենքն է պահանջում, այդտեղ մարդը կմեծանա իմանալով իր տեղը, իր դերը, իր ձայնի կարևորությունը և կտեղավորի այն քաղաքացին, որին պատվերը տվել է պետությունը։ Տեսեք, մեր օրենքում, հանրակրթության մասին օրենքում այս ուղղությամբ շատ լուրջ կարևոր կետ կա, դա աշակերտական ինքնավարության և ինքնակառավարման կարողությունները ապահովելու համար ստեղծվող խորհուրդներն են։ Դրանց նպատակը այն է, որ ինչպես բուհերում, այնպես էլ դպրոցներում աշակերտակենտրոն կրթություն կազմակերպվի և երեխան աշակերտները ինչպես օրենքն է պահանջում, ունենան տեղ արտահայտելու իրենց կարծիքը, իրենց տեսակետը և իրենք մասնակցեն իրենց վերաբերող որոշումների կայացմանը։ Այս ամեն տեղ չէ, որ սա լինում է, բայց որտեղ, որ այս պահանջները, օրենքի պահանջները կատարվում են, այդտեղից, այդ դպրոցներից դուրս են գալիս այն քաղաքացիներ, որի պատվերը տալիս է պետությունը։ Մենք, ես անձամբ իմ բանկավարժական գործունեության մեջ առաջնորդվում եմ և առաջնորդվել եմ Ռիչարդ Բախի ճայի կերպարով, երբ երեխաներին երբեք չի կարելի կոտրել նրանց թևերը և տրվել է նրանց այդ հնարավորությունը թրչել, սխալվել, ընկնել, բարձրանալ, ուղել և իրենք ոգևորվել են, իրենք մտածել են, ես կարող եմ և իրենց մեջ այդ դու կարող ես, դու դա կարող ես անել այս միտքը, այս ինչ ասեմ, սկզբունքը մանկավարժության հիմքում է։ Ես ուզում եմ այստեղ հիշեցնել, թե ինչ է ասել Կոմիտասը այս առումով։ Եթե մանուկը չի հասկնար ձեր դասավանդությունը, հանցանքը ձերն է, որովհետև չեք հասկացած անոր հոգին, պետք է վարիչնել մինչև անոր հոգեկան աստիճանը և այն առնելով ձեզի հետ բարձացնել։ Այսինքն, որպեսի քաղաքացիական հասարակության յուրաքանչյուր անդամ իրեն մասնիկը զգա այդ հասարակության, ինքը պետք է այս կրթությունը դպրոցում, այս հոգատարությունը, այս մոտեցումներով կրթված լինի ու մեծանա և կարևորի իր կողքինի
իր կողքինի ներկայությունը, կարևորի այն ուսը, որի վրա ինքը կարող է հենվել, ճանաչի իր իրավունքը և ստանձնի պարտավորությունը, պատասխանատվությունը, դա քաղաքացի լինելու համար ամենակարևոր պայմանն է, ճանաչել իրավունք և ստանձնել պատասխանատվություն։